Բարև ձեզ, հարգելի լրագրողներ, նախ առաջին հերթին շնորհակալություն Ասուլիսի հրավերին արձագանքելու և այսօրվա Ասուլիսին մասնակցելու համար, ինչպես գիտեք, Ասուլիսի նպատակը ինչպես եւ ծանուցման մեջ տշվել էր, ըստ էության սեպտեմբերի 13-ից մեկնարկած ադրբեջանական զինված հարձակման ու դրան հաջորդող օրերի ընթացքում մեր հաստատության կողմից արձանագրված, փաստագրված մարդու իրավունքների շարունակական և համատարած խախտումների վերաբերյալ մեր զեկույցը ներկայացնելն էր։ Ես որպես ընթացակարգային մաս ասեմ, որ նախ շատ կարճ կփորձեմ երկու զեկույցների մասին խոսել, հետո իհարկե ավելի շատ ժամանակ կպահեմ մեր ավելի շատ ձեր հարցերի մասին։ Նախ ասեմ, որ մենք առաջին զեկույցը ըստ էության հրապարակեցինք սեպտեմբերի 16-ին, որի մեջ ցույց էինք տվել ամսի 13-ից 15-ը տեղի ունեցած իրադարձությունները, փաստերը, և 16-ի զեկույցը ուներ փակ հատված, որում մենք ներկայացրել էինք ոչ հրապարակային հատված, որում մենք ներկայացրել էինք այդ օրվա պահի դրությամբ մեր կողմից արձանագրված խոշտանգման, վատ վերաբերմունքի, անդամահատումների դեպքերը։ Իսկ արդեն երկու օր առաջ հրապարակված մեր զեկույցը արդեն ամբողջական փաստեր էր ներկայացնում և երկու զեկույց ենք հրապարակել։ Հրապարակային զեկույց, որում ներկայացրել ենք մարդու իրավունքների խախտումները ու հատկապես կենտրոնացել ենք քաղաքացիական բնակչության թիրախավորման, քաղաքացիական կենսական ենթակառուցվածքների թիրախավորման, երեխաների իրավունքների խախտումներին, հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների խախտումներին, առանձին կոնկրետ հատված ենք նվիրել, այսպես մանրամասն վերլուծել ենք հայատեացության օրինակները, և այդ օրինակները բերված են հենց այդ հարձակման օրերին, դրանց նախորդող օրերին, մեր արձանագրած մեդիա մոնիտորինգի կամ այլ կերպ հավաքագրած փաստերը, ու հետո բնականաբար ըստ համայնքների նաև ներկայացրել էին քաղաքացիական անձանշրջաններում մահերի, վիրավորումների, քաղաքացիական ենթակառուցվածքների, բնապահպանությանը հասցված վնասներին, և այդ բոլորը դուք կգտնեք զեկույցում։ Այստեղ ուզում եմ մի քանի կարևոր շեշտադրում անել մեր փաստահավաք աշխատանքի բնույթի մասին, որովհետև շատ հաճախ լինում են օրինակ կառավարության կողմից հայտարարվում են տվյալներ, որոնք որ մեր տվյալների հետ կարող են որոշակի տարբերություններ ունենալ, և ուզում եմ այսօրվա առիթը օգտագործել դա բացատրելու համար։ Մեր աշխատանքի մեթոդաբանությունը տեղերում մարդկանց հետ շփումներով, համայնքի ղեկավարների, բնակիչների, հիվանդանոց այցելությունների, զինվորական հոսպիտալներ այցելությունների, շտաբ օգնության բրիգադների հետ կապ հաստատելու միջոցով փաստերը հավաքելն է։ Բնականաբար մենք հետո այդ փաստերը ստուգման մեր մեթոդաբանությունը ունենք, ինչպես ենք ստուգում։ Ստուգում ենք տեղական ինքնակառավարման մարմինների, այսպես անմիջական, հա, ղեկավարների հետ, վարչական, ովքեր որ տիրապետում են իր համայնքի իրավիճակին։ Հետո ավելի բարձր մակարդակում, կենտրոնական իշխանության, մարզպետարանների տվյալ դեպքում մակարդակում, հետո ունենք նաև համապատասխան նախարությունների հետ ենք ճշտում, բայց նաև ամենակարևոր բանը, որ ուզում եմ ասել, մենք նաև խոսում ենք կոնկրետ զանգվածային իրադրության միջոցների ներկայացուցիչների հետ, այն օպերատորների հետ, ովքեր որ տեղերում են աշխատանք իրականացնում, աշխատում ենք տեղի քաղաքացիական հասարակության կազմակերպությունների հետ, մենք տեղերում ունենք նաև տարածքային գրասենյակներ, ովքեր որ ուղղակի տեղական կոնտեքստից սկսած ու նաև տեղացիների հետ ունեն անձնական կապեր, և այս տրամաբանության մեջ, օրինակ, մենք հնարավորություն ենք ունեցել նաև կոնկրետ նույնականացնելու ավելի մեծ թվով քաղաքացիական վիրավորում ստացած քաղաքացիական անձանց, քան օրինակ առողջապահության նախարարությունը, որը իր հաշվառումը կատարում էր առողջապահական հիմնարկներ դիմաց անձանց հաշվառման հիման վրա։ Մենք նաև հանդիպել ենք, ես անձամբ հանդիպել եմ մարդկանց, ովքեր վիրավորում են ստացել, բայց ուղղակի խառնված լինելով էլ չեն էլ դիմել առողջապահական հաստատություն։ Ուստի ուզում եմ ասել, որ այս տեսակ տվյալների տարբերությունը դրանով է բացատրում, մեր զեկույցում ինչ ներկայացված է, դրանք մեր կողմից ապացուցման, հաստատման, մեր ստանդարտով ճշտված տեղեկություններն են։ Ինչ վերաբերում է մեթոդաբանության փակ զեկույցին վերաբերվող հատվածին, պիտի ասեմ, որ մենք այստեղ նույնպես կոնկրետ մեթոդաբանություն ունենք, ինչպես ենք ստուգում տեսանյութերը, ինչպես ենք հաստատում դրանք նորեն, թե օրինակ 20 թվականի տեսանյութեր են, կամ 2016 թվականի տեսանյութեր են, կամ ավելի հին են։
Հաջորդը ունենք փորձագետներ, ում հետ խորհրդակցում ենք, ռազմական արվեստի մասնագետներ, իրականացնում ենք մեդիա մոնիտորինգ, նաև շփվում ենք, նաև տվյալները փորձում ենք ճշտել թե պաշտպանության նախարարության, բայց թե նաև օրինակ կոնկրետ ուղղություններով նախկին զինծառայողների, նախկին պայմանագրային սպաների հետ, որոնց հետ մենք ունենք կոնտակտներ։ Այսինքն մենք փորձում ենք այսպես համակողմանի ճշտել և բնականաբար անհատական դիմումների շրջանակներում բոլոր այս փաստերի հետ կապված կապ ունենք օրինակ նույն հարազատների, ընտանիքների հետ, ովքեր մեզ ամսի 13-ից սկսած մեր գրասենյակ այցելել են, մենք իրենց հետ կապի մեջ ենք, տարբեր վերաբերյալ հետ կորած անձանց, թե ռազմագերիների, թե սպանված անձանց վերաբերյալ և այլն։ Թերևս այս մի քանի բանը թե մեթոդաբանության հետ կապված, ուզում եմ հատուկ նաև ձեր մասնագիտական առանձնահատկությունը հաշվի առնելով ձեզ ներկայացնեմ մեր հետևությունները տեղեկատվական դաշտում են ինչեր կատարվում և ինչ է շարունակվում կատարվել, և այս առումով պիտի ասեմ, որ թերևս կհամաձայնեք ինձ հետ, որ պատկերը 20 թվականի պատերազմից հետո չի փոխվել, ավելի նույն ձեռագրով մենք տեսնում ենք նույն տեղեկատվական հարցակումները, օրինակ ինչ ասել է սա, երբ ադրբեջանական կողմը սկսած խոշտանգումների տեսանյութերի այսպես մասսայականացման իր ծավալներից, ինչև կոնկրետ ինչ-որ հայատյացության հայտարարությունների տարածման իր մասշտաբայնությամբ շատ այսպես հետևողական քաղաքականություն էր վարում։ Մյուս կարևոր դրվագը, որ մենք արձանագրել ենք, դա այն է, որ այն եվրոպական կառույցները, միջազգային դերակատարները, ովքեր որևէ կերպով, այսինքն փաստեր իրականությանը անդրադարձել էին, կան ադրբեջանական կողմում հարցակման, այսպես Twitter-ի անտարբեր սոցիալական հարթակների հարցակման խմբեր։ Այս թիմերը կոնկրետ մենք ապացույցներ ունենք իրենց ստացած ինստրուկցիաների, թե ում էջերն է պետք հարցակման ենթարկել, ինչպիսի Twitter-ին է պետք, ինչպես արձագանքել և այլն։ Ու սրանք ևս մեկ անգամ ապացուցում են, որ հիբրիդային պատերազմը շատ ռեալ է, այն թեզերը, կեղծ թեզերը, որ իրենք ներմուծում են տեղեկատվական միջավայր, հետո դրանք ցավալիորեն շատ դեպքերում նաև արձագանք են գտնում հայկական միջավայրում, դառնում այսպես ուրճացվում և դառնում են նաև շատ հաճախ հարազատներին, ընտանիքներին և ընդհանրապես բնակչության ու հանրությանը ավելի տերորի ենթարկելու, հոգեբանական ճնշում ավելացնելու առումով։ Հայատյացության մասով տեսեք մի քանի թարմ բան, որ ըստ էության զեկություն կգտներ, դա այն էր, որ հատկանշական էր, որ հենց ամսի 13-ին հարցակման օրը ադրբեջանական խորհրդարանականների, իշխող ուժի խորհրդարանականներից ու նաև այլ ուժերի, իրենց մոտ շատ դժվար է որոշել, թե որն է ընդդիմադիր ուժը, որը մի քիչ այդ հարցը շատ լուրջ է, բայց կոնկրետ ունենք ապացույցներ և զեկություն կգտնենք ընդդիմադիր իշխանական պատգամավորների կողմից կոնկրետ հայկական պետությունը վերացնելու վերաբերյալ կոչեր, հրապարակային կոչեր, բնականաբար նույն նարատիվը ֆաշիստական պետության, հայերի նկատմամբ էթնիկ ատելության, այդ բոլոր ապացույցները կոնկրետ թարմացված ելույթներով դուք կգտնեք նաև մեր զեկույցում։ Նաև մենք զեկույցում կարևոր ենք համարել ցույց տալ, սա կարծում եմ շատ կարևոր է, որ դեռևս հուլիս-օգոստոսին, երբ մենք փաստահավաք առաքելությունները իրականացրեցինք նույն Տավուշի ու Գեղարքունիքի մարզում, ու եղանք հենց այն համայնքներում, որոնք Գեղարքունիքի մարզում կոնկրետ են համայնքներում, նույն Կութում, Սոտքում, Նորաբակում, որոնք ենթարկվել էին ինտենսիվ հարցակման սեպտեմբերյան դեպքերի ժամանակ, մենք այդ ժամանակ արձանագրել էինք հոգեբանական ճնշման, վնասարարության կոնկրետ օրինակներ, որի մասին փոքրիկ անդրադարձ կա այս զեկույցում, բայց առանձին զեկույց կհրապարակենք մի քանի օրից, մենք դա պատրաստվում ենք հրապարակել և այս սեպտեմբերյան հարցակումը սկսվեց, դրա համար սպասեցինք սեպտեմբերյանի վրա կենտրոնացանք, բայց ինչ էին անում տարբեր ուղություններով, ադրբեջանական զինված ուժերը տարբեր ուղություններում, սա չի կարող լինել պատահականություն, դա ձեռագիր էր հրամանատարական մի կետից կառավարվող կոնկրետ գործողությունների շարք։ Գիշերվա ժամերին պատկերացրեք բնակելի տների պատուհաններից, իրենց դիրքերից, իրենք ուժեղ լույսեր են միացնում մարդկանց տների պատուհանների միջոցով։ Սա ուղղակի շարունակական հոգեբանական տերորի օրինակ է։ Կամ, օրինակ, իրենք
տարբեր ուղղություն շատ համակներում ենք տեսել, երբ իրենց բարձրադիր դիրքերից անիվներ են այրում եւ այդ անիվները, այրվող անիվները այսպես բաց են թողնում դեպի ներքև, դեպի գյուղեր, համայնքներ, օրինակ եւ շատ դեպքերում կոնկրետ թիրախավորելով եւ վնաս տալով, օրինակ հավաքած խոտն են այրում, իսկ նման տարածքներում, նման բնակավայրերում մարդկանց միակ ապրոստը հենց անասնապահությունն է կամ արտն են հողագործությունն է, որով իրենք այդ ամբողջ տարին պետք է ապրեն։ Սա նույն կամ գողանում են ընտանի այդ անասուններին, կենդանիներին, մարդկանց, կամ բարձրախոսերով թեկուս ցերեկվա ժամին, գիշերվա ժամին սպառնալիքներ են հնչեցնում իրենց դաշտում աշխատող հայ քաղաք բնակիչների նկատմամբ։ Այս բոլոր դեպքերը ու դրանց տարածվածությունը, նաև կրկնությունը, նույնությամբ կրկնվում էին տարբեր համայնքներում։ Մեզ հիմք էր տալիս պնդելու, որ իրենց նպատակը, քաղաքականության նպատակը այդ գյուղերի հայաթափումն էր, որ մարդիկ ստիպված, վախից դուրս գան իրենց համայնքներից։ Եվ սեպտեմբերյան հարձակումը ցույց տվեց, որ այդ նման վարքագիծը հող էր նախապատրաստում այդ տարբեր ուղություններով Հայաստանի սահմանամերձ, սահմանի գրեթե ամբողջ երկայնքով որ նայում ենք, հող էր նախապատրաստում իրենց ագրեսիվ պատերազմի համար։ Այդ ահաբեկման գործողությունները, ուզում եմ ամփոփելով ասել, որ դրանք մենք ունենք կոնկրետ ապացույցներ, որ դրանք կառավարող են, դրանք ուղղակի կոնկրետ 1-2 դիրքի զինծառայողի քնահաճությունները չեն։ Եվ շատ հաճախ նույն պատերազմական գործողություններից մեր հավաքագրած տեսանյութերում մենք տեսնում ենք այդ բարերի կրկնությունները, որոնք հենց իրենց այդ նարատիվների կրկնությունները։ Ես կարծում եմ շատ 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 կարևոր է։ Եվ վերջին բանը, կարծում եմ բոլորդ հետևել եք, որ հայ զինծառայողների արտադատական սպանության այդ վերջին տեսանյութը, որը մեծ արձագանք գտավ կամ ոչ այդ կին զինծառայողի մարմնի անարգումը եւ անդամահատումը, այս բոլոր դեպքերի հետ կապված ուզում եմ հիշեցնել, որ դեռևս օգոստոսին ՄԱԿ-ի խտրականության տարբեր ձևերի վերացման կոմիտեն, երբ Ադրբեջանի վերաբերյալ զեկույց հրապարակեց, ուսումնասիրելով, թե ինչպես է այդ երկիրը համապատասխանում խտրականության բոլոր ձևերի վերացման կոնվենցիայի իր պարտավորություններին, կոնկրետ արձանագրել էր մի բան, որ Ադրբեջանը չէր ներկայացրել կոմիտեին որևէ ապացույց, որևէ տեղեկություն, թե ինչպես էր ինքը նախկինում կոմիտեի հանձնարարականները կատարել, որոնք վերաբերում էին, թե ինչպես էր իր դպրոցական, նախակրթական, բուհական ծրագրերում հասցեագրել հայատիացության քաղաքականություն, այսինքն տարիներ առաջ, տարիներ շարունակ կոմիտեն սապահանջում է Ադրբեջանը որևէ բան չի ներկայացնում։ Օգոստոսին հրապարակված զեկույցում նույնպես տեղեր գտել մի տեղեկություն, ըստ որի ադրբեջանական կողմը ասել էր, որ ի պատասխան այդ բռնարարքների, պատերազմական հանցագործությունների ադրբեջանական կողմը զեկուցել էր կոմիտեին, որ իրենք թվով 11 քրեական գործ են հարուցել եւ մի քանի հոգի մեղադրյալ կան, ինչ որը պնդումներ էին կատարել տարբեր, այսպես կոմիտեն ընդհանուր էր արձանագրել, բայց մենք նաեւ մեդիա զեկույցներ գտանք եւ դա արտացոլված է մեր զեկույցում, որը ցույց էր տալիս, որ այն անձինք, որոնք ըստ էության երկամսյա տնային կալանք էին ստացել, այսինքն դուք պատկերացնում եք պատերազմական հանցագործության մեջ ներգրաված մեղադրյալ անձ, որի վերաբերյալ մենք ունենք երկամսյա տնային կալանքի պատժատեսակ։ Սա ուղղակի այսպես առերևույթ, չասեմ, ուղղակիորեն անպատժելիության եւ ապացույց է, բայց անպատժելիությունից զատ այդ պետությունը մեկ այլ քայլ ունի, այն ոչ միայն անպատժելիության է մատնում, այլ նաեւ խրախուսում, գովաբանում եւ խրախուսում է նման տեսակ հանցագործությունները։ Հակառակ դեպքում ինչպես ենք հիմնավորում, որ նույն այդ ամենածանր, ամենաանմարդկային հանցանքներ կատարած այդ հատուկ ստորաբաժանումները մշտապես տեսանկարահանում են իրենց պատերազմական հանցագործությունները եւ տարածում սոցիալական ցանցերում։ Եվ հատկանշական էր, որ վերջին տեսանյութի վերաբերյալ միջազգային հանրության այսպես շատ արագ արձագանքը իրենց ճշմարտակ դրեց եւ իրենց դատախազությունը այսպես հայտարարություն տարածեց, ասած, որ
մենք ուսումնասիրենք գործը եւ այլն, բայց շատ հատկանշական էր, որ եթե բացեք եւ կարդաք տվյալ հայտարարության տեքստը, դուք կտեսնեք, որ դա հայտարարություն չէ, դա արդեն կոնկրետ մեղադրանք էր։ Իրենք խոսում էին սադրիչների մասին եւ այլն, այսինքն այս նարատիվը նման տեսակ գործեր հարուցել է ադրբեջանական իշխանությունների կողմից, ուղղակի միջազգային հանրության աչքին շղարշ ստեղծելն է, որ իբրև թե արդարադատությունը իրենց երկրում գործում է։ Ավելին, մենք ունենք նաև ներկայացրել ենք ապացույց ծառայն, որ այն անձը, որը ըստ էության երկամցյա տնային կալանքի է դատապարտվել պատերազմական հանցագործության համար, այդ անձը ամիսներ անց խրախուսվել եւ նոր այսպես պաշտոնական առաջխաղացում էր ունեցել, եւ թերևս չեմ հիշում հիմա, բայց բացի առաջխաղումից նաեւ այլ պարգեվատրում էր ստացել եւ նրա անունը կարելի էր գտնել այդ պետության պաշտպանության նախարարության կայքում որպես հայրենիքին ծառայությունների մատուցման բան։ Այսինքն, սրանք այն կոշտ հաստացի ապացույցներն են, բացի սոցիալական հարթակների խրախուսումները եւ այլն, սրանք կոնկրետ ապացույցներ են պետության հայատյաց քաղաքականության վերաբերյալ, որը խրախուս ոչ մեն չի պատճում, որը խրախուսում է ազգությամբ հայ զինծառայողների նկատմամբ, ազգությամբ հայ բնակիչների նկատմամբ կոնկրետ պատերազմական հանցագործությունները, եւ թերեւս իրոք ամենավերջին միտքը, որ ուզում եմ կիսվել ձեզ հետ, տեսեք, միշտ թե անտանցան խորհրդի նիստի ժամանակ եւ թե հետագայում իրենց բոլոր նարատիվների մեջ իրենք ասում են, դե մենք ռազմական ենթակառուցվածքներ ենք թիրախավորում, այդ քաղաքացիական բնակչության բանը որոշ կոնկրետ սխալներ են եղել շատ դեպքերում իրենց հայտարարություններում, դա կտեսնեք։ Հիմա նախ այն մասշտաբայնությունը, որով որ քաղաքացիական բնակչությունը եւ քաղաքացիական ենթակառուցվածքները թիրախավորվել են, այդ մասշտաբայնությունը ասածը համայնքներ ու կոնկրետ համայնքներում այդ մասշտաբայնությունը ուղղակիորեն հերքում է, որ սա սխալ է։ Եվ երկրորդը, եթե անգամ մի պահ ենթադրենք, որ դա իրոք ռազմական օբյեկտներն են թիրախավորում, այսինքն Ադրբեջանը ընդունում է, որ ինքը այլ պետության տարածքում գտնվող ռազմական օբյեկտի նկատմամբ իրականացնում է հարված, այսինքն սա ինչ է, եթե ոչ տարածքային ամբողջականության խախտում, եւ ինչ է ոչ ագրեսիվ պատերազմ։ Այսինքն այս կարևոր է այս նարատիվները, որտեղ իրենք շատ դեպքերում այդ օրերին հանեցին այդ գյանջայի տեսարանները, ֆոտոները, փորձելով հավասարության նշաններ դնել, ինչը իհարկե շատ այսպես մերկապարանոց արգումենտ էր։